Շնորհակալություն։ Պարոն Հովակիմյան, խնդրեի կարճ ներկայացնեի կենտրոնական ընտրական հանձնաժողովի համագործակցությունը միջազգային գործընկերների հետ, որովհետև դուք բազմաթիվ այցեր եք ունեցել ապերգիր և կարծում եմ, որ այդ համագործակցությունը արդյունավետ է եղել և որևէ օգտակար փոփոխություններ կամ չգիտեմ մտքեր հաստատ դուրս եք բերել։ Եթե կա նման բաներ, խնդրում եմ ներկայացնեիք։ Խնդրեմ, պարոն Հովակիմ։ Իհարկե կա։ Իրականության մեջ Տիկին Ջուլիակյանի հարցին պատասխանելուց արդեն ես երբ որ պատմեմ Վրաստանի փորձը, այդ համագործակցության պտուղն էր, երբ որ մենք սկսեցինք այդ հնարավոր ուսումնական կենտրոնների, ասենք ձևը ինչպիսին պիտի լինի եւ այլ, երբ որ դա քննարկում ենք, սկսեցինք նայենք միջազգային փորձ։ Ասեմ, որ շատ հետաքրքիր տարբերակներ կան, բայց կարծում եմ մեր դեպքում մենք պիտի գնանք, այսպես ենք, իրենց լավ փորձ վերցնենք, ավելի լրամշակենք, ավելի այսպես գնանք առաջ, ոչ թե ուղղակի կրկնելը, մեր համար կրկնելը սխալ է, որովհետև նաև, տեսեք, Երևանի ավական ընտրություններին միջազգային համագործակցությունը, Երևանի ավական ընտրություններին, դապես ավական ընտրություններին միջազգային դիտորդներ, պրակտիկայում թիմ ընտրությունների միջազգային դիտորդներ չեն գալիս։ Առավելևս ընտրական մարմինները, սովորաբար ընտրական մարմինները, օրինակ մենք էլ որ գնում ենք, որ հրավեր ենք ստանում, գնում ենք, որ երկրի ընտրությունները դիտարկելու, ընտրական մարմինների համար գնալ դիտարկել ավելի շատ փորձ ձեռք բերելու համար, այսինքն երբ որ դու գնում ես, տեսնում ես այլ երկրում ինչպես են ընտրությունները կազմում, ինչ սարքեր են օգտագործում, ինչ սարքերի, իրենց փորձ, այդ փորձը ուղղակի փորձը դու վերցնում ես, բերում ես, ու փորձում ես արդեն տեղայնացնել քո իրողությունների հետ։ Երևանի ընտրություններին ընտրական մարմինների 37, հա՞, չէ, 43 ներկայացուցիչ է եկել։ Հյուպատոսական ներկայացուցիչները, որոնք որ Հայաստանում գործող դեսպանատները հյուպատոսական ներկայացուցիչ, 37 դիտարկել են ընտրությունները։ Ու նաև այդ Երևան ընտրությունների ժամանակ նաև հրավիրել էինք ընտրական սարքավորումներ արտադրող 3 ընկերությունների ներկայացուցիչներին։ Ասեմ, որ մեր սարքավորումները, որոնք որ մենք օգտագործում ենք, դրանք Smartmatic-ի արտադրած սարքավորումներն են։ Smartmatic-ից բացի գոյություն ունի նաև, որ նկատում եմ եվրոպական շուկայում վաճառելու թույլտվություն ունեցող, այսինքն եվրոպական չափանիշներին համապատասխանող սարքավորումներ արտադրում Mirror-ն է, հարավկորեական, որը որ վերջի շրջանում գնալով, այսպես ենք, իր աշխարհագրությունը online-ում է, և ճապոնական ընկերություններ, որը որ այսպես ենք իրենք էին, այստեղ էին այդ ժամանակ այլ ոնցոր ծրագրերով, բայց երբ որ իրենք եկան, ծանոթացանք և համար մեկ պահանջը իրենց եղավ, որ իրենք պիտի եվրոպական չափանիշների այդ սերտիֆիկացիան ունենան, իրենք պարզվեց, իրենք դեռ այդ խնդիրը չեն լուծել, ասենք դե երբ որ կլուծեք, կվերադառնաք, բայց կարևորը ինչն էր, այս ինչի ես ասացի, որ որովհետև մեր սարքավորումները շուտով կլինեն 10 տարեկան, այսինքն ակնհայտ է, որ զուտ ֆիզիկապես իրենք մաշվում են, այսինքն մենք առաջկայում սարքավորումները թարմացնելու խնդիր ունենք։ Ինձ համար որպես կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի, որպես պետական պաշտոնյայի շատ կարևոր է, որպեսզի երբ որ մրցույթ կհայտարարվի, երբ որ կհասնենք այդ փուլին, չէ՞, որպեսզի մի քանի մասնակից լինի, մենք այսպես ենք, չլինի այնպես, որ ոնց որ պարտադրված, այո, միջազգային
մասնակցության մասին, բայց այսինքն մեր կողմից բոլոր հնարավոր արտադրողներին իրազեկել է, իմաստը դա է, որ որպեսի հետո մենք այնպես պարտադրված չենք, ոնց որ մեկ կազմակերպությունից, այ ասում եմ, թանկ կամ ասենք մեր բոլոր պահանջմունքները, ապագայի նաև պահանջմունքները, ասենք չբավարարող սարք առնենք։ Այսինքն մեր ներկայիս սարքավորումները իրենք շատ լավն են, բայց իրենք այլևս, ասենք ասեմ, ժամանակը ոնց որ առաջ է գնում, իրենցից ավելի լավն է մեզ պետք, ես նույն ոնց որ նույն ծիրին մեջ, բայց լավ էր ես ժամանակը կիստեր, հույս եմ կունենանք դա։ Արձագանք ունեք, դիգին Խելոյան, հարցունեք,